Փառք Հիսուսին։ Ալելույա։ Նախորդ Կիրակի քանի մարդ կար այստեղ Էշետ Խայիլ Քաչկինը պատգամի ժամանակ։ Կխնդրեմ տեսնեմ ձեր ձեռքերը։ Ոստորեն մի քանի մարդ էր բացական։ Գիտեք, այդ պատգամը դեռ հələ մեկ շաբաթը Կիրակին կլրանա, չէ, մենք երկու շաբաթ ենք այնտեղ ադրել, հələ մեկ շաբաթը չի հասցրել, արդեն հազարավոր լայքեր է հավաքել եւ բավականին շատ կոմենտներ եւ այս կոմենտները բոլորը կարդացել եմ, սակայն մի հատը բռնեց ինձ։ Դուք կարող եք գնալ տուն, հիմա պետք չի նայել, դուք կարող եք գնալ տուն եւ Էշետ Խայիլ պատգամի տակ գտնել մի կնոջ վկայություն, որ գրել էր։ Ուրեմն ինչու եմ հասկացել, որ այս կինը պատգամն ամբողջովին է նայել, որովհետև վկայությունը, որը նախորդ Կիրակի ես տվեցի, որ մի բանի համար 30 տարի աղոթել էի, հիշում եք, 30 տարի անց Աստված վախճանին հասցրեց այդ խնդրանքը, որը 30 երկար ու ձիգ տարիներ աղոթել եմ եւ խնդրել եմ Տիրոջից։ Այս կինը լսելով այս վկայությունը տակը գրել էր. Ես ավետարանի հավատքի քրիստոնյա եմ, հաճախում եմ եկեղեցի եւ ուզում եմ ձեզ վկայություն տալ եւ գրել էր հետեւյալը. Ես 30 տարի աղոթել եմ որդուս փրկության համար, 30 տարի։ Հիմա դուք ասացեք, 30 տարի առաջ ինձ ասային աղոթես ինչ բանի համար, 30 տարի հետո կլինի, քրիստոնեությունից կհրաժարվեի։ 30 տարի աղոթել եմ որդուս համար, որ նա դարձի գար, ուշադիր լսեց վկայությունը։ Եվ ոչ մի բան, նա ատենցել իր սիրտը չտվեց ասեց Աստծուն, բայց մի օր, ուրեմն երեխան եղել է 12 տարեկան, երբ մայրը սկսել է աղոթել, լսում եք, 12 տարեկան է եղել, և 30 տարի էլ աղոթելուց դառնա 42 տարեկան, պատկերացնեք 12 տարեկան տղայի համար աղոթելը, որ դառնա Հիսուսին, եւ դրանից անցել է 30 տարի եւ այս տղան դեռ ոչ մի քայլ։ Եվ ասում է օրերից մի օր նա հիվանդացավ եւ ասացին, որ ձեր տղան ստամոքսի քաղցկեղ ունի եւ նրան շատ կարճ ժամանակ է մնացել ապրելու։ Եվ լսեք այս կնոջ վկայությունը ինչ շատ է զարմացրել, ասում է եւ ես ասացի Տեր, լավ, այս 30 տարիների ընթացքում աղոթեցի չփրկեցի որդուս, չփրկեցիր։ Գոնե հիմա մեռնելուց առաջ թող քեզ Տեր եւ փրկիչ ընդունի, որ արքայություն գնա Տեր, չէ որ ես 30 տարի աղոթել եմ, այսինքն ոնց կարող ես դու անցնել սրա վրայով։ Եվ ասում է այդ պատմությունից, այդ երբ որ քաղցկեղը հայտնաբերեցին, անցավ 8 ամիս եւ տղաս կյանքի նկատմամբ ունեցած քաղցի պատճառով, ապրելու ցանկության պատճառով մի օր իր սիրտը տվեց Հիսուսին։ Այդ նույն օրը տարան իրան ջրով մկրտելու եւ այդ նույն օրը նաեւ իր հետ եկավ մկրտվելու իր կինը եւ այսօր իմ տղաս եւ նրա ընտանիքը իր կինը դարձի են եկել փառք Տիրոջը։ Ես այլևս չեմ աղոթում սրա համար։ Եվ Աստված բժշկել է տղային։ Եվ նա չի մահացել։ Եվ նա ապրում է։ Խաղ չանես Աստծո հետ։ Հանկարծ խաղ չանես Տիրոջ հետ։ Ամեն։ Հալելույա, փառք Հիսուսին։ Գիտես, դու լավ արեցիր ծափարեցի, բայց պիտի մի հատ էլ խնդրեմ ծափարես, բայց էլ մի ծափարի, եթե չգիտես ինչի համար։ Ես ուզում եմ, որ դու ծափարես Աստծուն, որ նա արդար է, բարի է ու աստվածներ է։ Ցանկացած մեկին մի հատ հարց եմ ուզում տամ, ինչպես է հնչում քո ականջներին 30 տարի, ասա շատ ծանր, 30 տարի աղոթել մի բանի համար, շատ երկար տարիներ է, բայց ես ուզում եմ հարցնեմ քեզ, միթե կինը այդ մայրը, կամ միթե ես, որ անցյալ նախորդ ծառայությանը վկայեցի, որ 30 տարի աղոթել եմ, հա որդուս դարձի համար, միթե սրանք նյութական խնդիրներ են։ Սա մարդու դարձը դա նյութական է, խնդրել Աստծո երեսը, որ փայլի քո որդու կյանքում դա նյութական է, որ Տերը երևա նրան, որ Աստված ոչ թե խնդրել եմ մեքենա տա, տուն տա, հարստություն տա, փառք տա, այլ ասել եմ քեզ նվեր դու իրան Տեր։ Երբ որ դու իրան քեզ նվեր տաս, դու իրան կտաս ամբողջ աշխարհը Տեր։ Սա նյութական չէ, սա հոգևոր է։ Այսօր ես կարևոր մի պատգամի մասին եմ ուզում խոսել, որտեղ ուզում եմ շեշտադրումը դնել հետևյալի վրա։ Դատը թողնում եմ ձեզ բոլոր ներկաներիդ, դու որ կատեգորիայի մեջ ես մտնում, մարդ ով որ փնտրում է Աստծուն, որ Տերը իրան շոկոլադ տա, թե դու փնտրում ես նրան իր խոսքի մեջ, որ նրա ներկայությունը գա քո կյանքում։
Այսօր մենք դա կպարզենք։ Այս ուշակալատն անպայման հետ կտոն։ Անհանգիստ չնստես ծառայության ժամանակ։ Ալելույա, պարտիրոջը։ Անհանգիստ չնստես հետ կտոն։ Ալելույա։ Գիտեք, շատերը մտածում են, որ ես ֆանատիկ հավատացյալ եմ։ Ես ուզում եմ ասեմ, որ դուք ինձ կոմպլիմենտ եք արել, չեմ վիրավորվել, որովհետև գրում են, ես ֆանատիկը պաստայանի աղբանը ծառայությունից խոսում է, միայն Հիսուսի, միայն դու ուրիշ ասելու բան չունես ոչ։ Ես ուրիշ ասելու բան չունեմ։ Եթե դուք գտնում եք, որ ես ֆանատիկ քրիստոնյա եմ, ես շնորհակալ եմ այդ հրաշալի կոմպլիմենտի համար, որ անում եք ինձ, որովհետև ես ֆանատիկ քրիստոնյա եմ։ Այսինքն, եթե ինձ պետք է կուրորեն հետևել Հիսուսին կհետևեմ, ինչու՞, որովհետև ես ճաշակել եմ նրան։ Եթե դուք դրան ունեք դնեք ֆանատիզմ, դրեք։ Բայց սա ֆանատիզմ չէ, որովհետև ես ֆանատիկ չեմ, ես հասկանում եմ, ես ում եմ հետևում։ Գիտեք, մի բան կարող է ասեմ, որ կարող է եւ ներկաներին դուր չգա, միգուցե եւ դուր գա, չգիտեմ, բայց վստահ եմ, որ մեդիադաշտից լսելուց կարող է նորից տակը գրեն բազում հանդիմանություններ, ինձ սկսել է դա դուր գալ։ Կենթանի է դառնում էջը, սկսել է դուր գալ։ Գիտեք, ես ինչ կարծիք ունեմ, նայ այստեղ։ Քրիստոնյա լինել արժի միայն Հիսուսի խաթր։ Քրիստոնյա լինել արժի միայն Հիսուսի համար, քանի որ արքայությունում նրանից բացի ուրիշ արժեքավոր բան չկա։ Ամեն։ Նոր մեկ ժողովրդության ծառայողը ասաց, որ երկնքի արքայությունը ոսկե հատակներ ունի։ Ես ուզում եմ հարց տամ, այո դա այդպես է, բայց քեզ ինչ։ Գնացինք երկինք, Յուրիկ եղբայր։ Ասեցի, եկեք էստեղ Յուրիկ եղբայր։ Դուք նկատում եք ինչքան մաքուր ոսկուց է պատրաստած, բարձր պրոբով, բարձր կարատով։ Դուք նայում եք էդեզի այդ ոսկու մեջ։ Նկատում եք, որ հիմա հատակին եք նայում, դուք ձեզ տեսնում եք։ Հետո ինչ։ Ինչ։ Որ արքայության հատակները ոսկուց են։ Իա, խի, ինչ արժեքավոր բան ընդեղ չէ, ես ինչ եք ասում։ Ոնց բացի Քրիստոսից ուրիշ ոչ մի արժեք, բա հրեշտակները, քեզ ինչ։ Նրանք հիմա էլ կան։ Ուղղակի որ նրանց տեսար մի բան փոխվեց քո կյանքում, ոչ։ Բայց բանը, ասում են, որ արքայությունում Աստված ամեն մեկի համար առանձին տուն է պատրաստել, էս իստեղ չի կարողացել բնակարարի հարցրուցի գոնե վերևում Աստված գիտի, որ մի հատ է իր համար կա, ինքն է քարերով է, թանկագին քարերով է, քեզ ինչ։ Ամենալավ տունը, անգամ արքայությունում, ամենալավ կյանքը, անգամ արքայությունում, առանց Հիսուսի, ինձ համար դա արքայություն չէ։ Քրիստոնյա արժե լինել միայն Հիսուսի խաթր։ Ամեն, հալելույա, փառք Հիսուսին։ Գիտես կարող դու այստեղ տուն ունես, մեքենա ունես, հարստություն ունես, կոչում ունես, էս ունես, լիքը բաներ ունես, բայց որ երկին գնաս դրանցից ոչ մեկ հետը չես ստանելու, երկնքում միակ արժեքը դա Հիսուսն է։ Ամեն, հալելույա։ Չխաբվես, քեզ Հիսուսն է պետք։ Օհ, գիտեք, պատգամներ տվեք երկնքի մասին, ասենք տվեցինք, քեզ ինչ, թող պատգամներ տրվեն Հիսուսի մասին, որ փոխվի քո կյանքը։ Ամեն, որովհետև մինչև որ չգա իմ պահը, որ դու զմայլվես, որ դու լիակատար երջանիկը զգաս մենակ այն բանի համար, որ ունես Հիսուսին քո կյանքում, մնացած ոչ մի բանը քեզ տենց հատուկ չի ուրախացնելու, քեզ թվում է, որ ժամանակավոր օրհնությունները ուրախացնեն քեզ ժամանակավոր։ Բայց նա, ում անունն է հավիտենական Աստված, եթե նա եկավ քո կյանքիդ մեջ, քո ուրախությունը հավերժ է լինելու, քո խաղաղությունը հավերժ է լինելու։ Ամեն, հալելույա։ Աշխարհի ամենալավ ուսուցիչը դա Հիսուսն է եղել։ Եվ նա Մատթեոս ավետարանում ասեց հետևյալը. սակայն առաջ Աստծո արքայությունը եւ նրա արդարությունը խնդրեցեք, եւ այդ ամենը կտրվի ձեզ։ Ինչ որ մեկը կարող է ասել ամեն։ Սակայն շրջվի քո կողքին ասա առաջ Աստծո արքայությունը փնտրի։ Մի մենակ այդ խոսա, ասացի կողքինիդ ասա։ Աստծո արքայությունը փնտրի։ Ասել չգիտի է տուն ասում, բռնենք տանենք մեկին։ Կողքիդ մարդ կան ասած, նկատում եմ, շրջվիր իրան և ասա, առաջ Աստծո արքայությունը փնտրի։ Հա հիմա գտար մեկին։ Էս տղան լավ զգացիրան իրան նկատեցին, հարցրեցին, ալելույա։
Ոչինչ, սովորում են, գնանք առաջ։ Ուրեմն սակայն առաջ Աստծո արքայությունը փնտրիր, հետո Աստծո արքայությունը եւ նրա արդարությունը, եւ հետո մնացածը կատարվի։ Այդ մնացածը որն է, անգիտ գիտենք։ Այդ մնացածը։ Տերեսի դու, ինձ ու ամուսնուս դու, երեխայիս դու, խնամիներին հաշվից, ես չեմ տեսել մեկը խնամու համար աղոթի, ես չեմ տեսել մեկն ասի կեսուրից թող լինի, կեսարից թող լինի, զոնքաչի մասի չի կարող լինի աղոթ, որովհետև երկնքից անպայման աղմուկ կգա։ Անպայման պատկերացրու մեկն ասի Տեր օրհնիր իմ զոնքաչին, չեմ հավատում այդպես բան։ Այն խեղճ աներոջ մասին կարող է աներոջը մեկու բան ասի, բայց զոնքաչ էտի կատեգորիա է, էտի что։ Էսի գիտեք ինչ, հա, բայց մենք ինչ ենք խնդրում։ Տեր ինձ, Տեր երեխայիս, Տեր կնոջս, Տեր ամուսնուս, Տեր մեզ, էսի դու, էնի դու։ Այո, բայց Հիսուսն ասում է, դու չես պատկերացնում, տապիչ մեքենատ վառվել արդեն, այնքան ես տապել Տեր, էսի դու եւ այլն։ Բայց ես ասում եմ քեզ, ամեն բանից առաջ եթե դու փնտրես իմ երեսը, իմ արքայությունը, որն է, արդարություն, խաղաղություն, ուրախություն Սուրբ Հոգով, մնացած բաները ավտոմատ գալու է, որովհետև մեկը, որ Աստծով զբաղված, Աստված կզբաղվի նրանով։ Աքսիոմատիկ ճշմարտություն, որը չի ենթարկվում բեկման, ամեն, աքսիոմատիկ ճշմարտություն, որը չի ենթարկվում բեկման։ Ես ուզում եմ, որ դու մի քանի բան նայես, նայիր այստեղ, Աստծո ներկայությունը ինչու համար է պետք։ Ուզում եմ հասկանամ ես ներկայությունը, Աստծո երես եւ Աստծո ձեռքի տարբերությունը, էսի որն է։ Ուզում եմ հասկանամ Աստծո ձեռք եւ Աստծո երես սա տարբերություն ունի, ձեռքը երեսը սա իրար հետ չի մի մարմնի մեջ։ Այո, իրար հետ են, բայց երեսը ուրիշ գործ է անում, ձեռքը ուրիշ։ Այո։ Աստծո ներկայությունը պետք է ավելի կարևոր լինի մեզ համար, քան նյութական բաները։ Իրականում Աստծո ներկայությունը մեր կյանքում դա նրա ամենամեծ նվերն է մեզ, ամեն, այո, ամենամեծ նվերը, մեզ կյանքում ամենաշատը պետք չեն Աստծո խոստումները, սիրելի եկեղեցի, մեզ ամենաշատ պետք է ինքը Հիսուսը, հավատա սրանք ես Հիսուսն է պետք, ամեն, մենք չպետք է ժամանակ վատնենք օրհնություններ փնտրելով, այլ պետք է փնտրենք Աստծուն, որ օրհնությունները հետապնդեն մեզ։ Ինչ կասես։ Լավ ֆրազա է, ամեն, երբ որ դու Աստծուն ես փնտրում, նա արդեն պատրաստում է, թե ինչ օրհնություն քեզ փնտրի, ամեն, ես մի բան ասեմ, որ հիմա մեջքդ ավելի լավ խփես աթոռի վրա, քո Աստված, որին դու պաշտում ես, նա թագավոր է, երկինքը եւ երկիրը նրան է պատկանում, ամեն, քո ուզածը ինչ է, քո խնդիրը ինչ է, դա նրա մոտ է, գիտես, ես էլ գիտեմ, որ դա նրա մոտ է, բախի չի տալիս, որովհետև նա սպասում է, որ այս կիրակի գաս այստեղ, որ պատգամ լսես, Տիրոջ ձեռքը փնտրելուց առաջ, մի քիչ էլ երեսը փնտրի։ Ամեն։ Ուզում եմ մի առակ պատմել ձեզ այս առիթով, որ Տիրոջ ձեռքը փնտրելուց առաջ փնտրիր նրա երեսը։ Այս առիթով մի առակ եմ ուզում պատմել։ Կար մի հարուստ մարդ, չափից դուրս հարուստ, նրա կինը շատ վաղ ժամանակ մահացել էր եւ ընտանիք առանց մայր էր մնացել եւ նա մեծացում էր փոքր հասակից իր երեխային, տղային եւ եղավ մի ժամանակ, երբ այս հարուստ մարդը հիվանդացավ եւ պետք է մահանար, որովհետեւ չափից դուրս հարուստ մարդ էր, մտածում էր, որ հարստությունս ում տամ, եթե ոչ որդուս։ Եվ կանչեց իր որդուն եւ ասաց. որդիս, մենք մի կյանք միասին ապրել ենք։ Դու տեսել ես, որ ես հետևում եւ սիրում եմ Աստծուն։ Դու տեսել ես աղոթում եմ, ես ունեմ ներքին սենյակ, ես սիրում եմ Աստծուն։ Ահա ես մոտեցել եմ իմ կյանքի ճանապարհի ավարտին եւ մահանալուց առաջ ուզում եմ քեզ իմ հարստությունը որպես ժառանգություն փոխանցեմ։ Երեխան տղան շատ ուրախանում է, որ ես այս դրան եմ սպասում եի եւ ասում եմ, տեսնում ես այնտեղ սեղանին մի գիրք է դրված, բեր այդ գիրքը։ Տղան գնում եւ բերում է եւ տեսնում է Աստվածաշունչ։ Եվ հայրը տալիս է որդուն այս Աստվածաշունչը եւ ասում է. ահա սա այն է, ինչ պատրաստել էի քեզ համար։ Պատկերացնեք այդ տղայի դեմքը։ Տղան միանգամից մռայլվում է, ոնց այսքան հարստության մեջ, այս բիզնեսի, այս ունեցվածքի մեջ, այս գիրքը պետք է ինձ տայիր։ Այն կայենի պես դեմքը կախվում է, նեղվում է հորից, հայրը մահանում է, տանում է, մինչ կմահանա, տանում է այդ գիրքը, իջնում է նկուղ ամենախորք տեղերում միտեղ շպրտում այդ գիրքը։ Ես ասում եմ հարուստ մարդու որդի եմ
Եվ ահա իմ ժառանգություն ասմավերցրու Աստվածաշունչը։ Հայրը մահանում է, տղան սկսում է հետագա իր կյանքը ապրել շվայտանքի մեջ։ Մենք այսպեսի պատմություն գիտենք նաև Ղուկաս ավետարանի ծանրակ որդու առակի մասին։ Ապրում է շվայտանքի մեջ, վատնում եւ ծախսում է այն ինչ որ հայրը ուներ, բիզնես, ամեն ինչ եւ այլն, մնում է միայն այդ տունը եւ իջնում է այն աստիճան ծայրահեղ աղքատ վիճակի մեջ, սով եւ աղքատություն, սա դառնում է իր կյանքի իր կյանքի ձևը, ինչի մեջ այս տղան նստում է եւ ինչի մեջ անցկացնում է իր օրերը, նեղվում է, հայհոյում է հորը, վիրավորվում, ասում է, ինչ լավ ծաղրեցիր ինձ մեռնելուց առաջ, տվեցիր ինձ Աստվածաշունչը, որը ինձ ոչ հաց տվեց, ոչ ջուր տվեց, ոչինչ տվեց, եւ ես հարուստի տղայից իջա մինչև ծայրահեղ աղքատ, եւ այսօր ես սովում եմ, եւ այդ սովը, այդ աղքատությունը, այդ ծայրահեղ ծանր վիճակը այս տղային մի օր մի առավոտ երբ արթնացավ, միտք ստացավ, իջիր նկուղ այն հայրդ, որ Աստվածաշունչ էր տվել, տես ինչ եղավ այդ գիրքը, այդ սովի զգացողությունը ունենալով իր ներսում, կերակրվելու այդ որոնումների մեջ իջավ ներքև, որ տեսնի այդ գիրքը, ինչով կարա իրան օգնի, տեսավ, որ գիրքը տարիներով մնացել է փոշու մեջ, վերցրեց այդ գիրքը, մաքրեց եւ իր զարմանաց իրեն եւ բացեց Աստվածաշունչը, տեսավ Աստվածաշունչի առաջին էջում դրված էր հոր ամբողջ հարստության չեքը։ Դրանք միլիարդավոր դոլարներ էին։ Եվ տղան լաց եղավ եւ ասեց. ինձ ընդամենը մի բան էր պետք դիմել այս խոսքին, որի մեջ էլ թաքնված էին իմ միլիարդավոր օրհնությունները, այդպես էլ մեր երկնավոր հայրը, մեր երկնային հայրը ներողություն։ Ուզում եմ որ առաջի հերթին փնտրես իր երեսը, փնտրես իրեն իր խոսքի մեջ, որովհետև քո բոլոր հարցերի պատասխանները, քո բոլոր օրհնությունները, քո ընտանիքի բարգավաճումը, քո ընտանիքի փրկությունը թաքնված է այդ խոսքի մեջ։ Դու հիմա այսօր քո ձեռքին միլիարդավոր դոլարներից ավելի թանկ արժեքավոր բան ես վերցրել եւ դա Աստվածաշունչն է։ Եվ եթե դու ամեն ինչ առաջ սովորես փնտրել Տիրոջ երեսը, հետո նոր ձեռքը մնացած ամեն օրհնությունները կտրվի քեզ, Աստված ամեն ինչ պատրաստել է քեզ համար։ Փառք Տիրոջը, ամեն։ Դրսում այս առավոտ յուրահատուկ առավոտ էր եկեղեցու համար, կանգնած էր մեր ծառայողներից մեկը, իր ձեռքին էր Աստվածաշունչից խոսք եւ մի հատ էլ շոկոլադ, որ այնքան գայթակղիչ փողի նման ոսկու սենց սմաքուր ոսկի է թե չէ, մի խոսքով։ Եվ հարցը նրանումն էր եւ մենք ուզում էինք իմանայինք, քանի մարդ է ներս գալիս իր ձեռքին ունենալով Աստվածաշունչ։ Բոլոր նրանք, ովքեր ունեին Աստվածաշունչ, տրվեցին այս շոկոլադները, այսինքն եթե սկզբից դու ճիշտ ես համարում ունենալ եկեղեցի գալուց Աստծո խոսքը, էսի անպայման ավտոմատ դրանից հետո տրվելու է քեզ, բայց բոլոր նրանք, ովքեր չունեին, անցան դահլիճ։ Քանի մարդ իր ձեռքին ունի Աստվածաշունչ բարձրացնի վերև, Աստվածաշունչ, պլանշետ չբարձր, շոկոլադը տիչեցր, դա Աստվածաշունչ չի։ Ոչինչ շփոթվել էր քույրս, փառք Տիրոջը, շատ լավ։ Ես մի բան եմ ուզում այս առիթով ասել, Աստվածաշունչը դա այն գիրքն է, որ պատիվ պիտի լինի մեր բոլորիս համար, մեր ձեռքում մռնել, ամեն, դու լսեցիր սա, պատիվ է հավատացյալ մարդը եկեղեցի գա առանց Աստվածաշունչի դա ճիշտ չէ։ Դա իմ համար նույնն է, որ պետք է առաջից փնտրել Տիրոջ խոսքի մեջ Աստծո երեսը, նրա ներկայությունը, վայելել նրա քաղցրությունը, հետո նոր մնացածը կտրվի քեզ, հավատա, ինչի կարիք որ դու ունես, չես հասցնելու տեղին խնդրելու, եթե դու մեկն ես, որ Աստծո երեսը ծարաված փնտրում ես, Աստծո երեսը քաղցած մարդու պես փնտրում ես, փնտրում եմ քո երեսը, որ քո երեսից գա, ինչպես Գործ Կարաքելոցի 3-րդ գլխում գրված է, թող քո երեսից գա խաղաղության օրեր մեր։ Դու գիտես ինչ է նշանակում խաղաղություն, Աստծո 4 անգամ
4 անգամ իրար հետևից ասեմ Աստծո խաղաղություն, դու մի անգամից այս վայրում դա ապրելու ես։ 4 անգամ իրար հետևից կրկնեմ Աստծո խաղաղություն, մի անգամից քո միտքդ խաղաղվելու է։ Դա չեն վաճառում ոչ միտեղ։ Դա գալիս է քո կյանքում, երբ դու փնտրում ես Աստծո երեսը, խաղաղություն, ուրախություն, արդարություն եւ հաճույքներ հավերժական։ Ամեն, ալելույա։ Աստված մեզ տվել է իր խոսքը։ Իմ Աստվածաշունչը ներքևում է կխնդրեմ սատակ։ Աստված տվել է մեզ այս խոսքը։ Ես ուզում եմ ասեմ, գիտես սա ինչ է։ Սա Հիսուսն է։ Խոսքը դա ով է։ Դա ինչ չէ, դա ով է, դա Հիսուսն է։ Նա տվել է քեզ իր որդուն։ Այս խոսքը կարդաց կճանաչես նրան։ Ես միշտ ասել եմ, եթե մեկը ուզում է ճանաչի Աստծուն, կարդա խոսքը։ Եթե մեկն ուզում է հանդիպի Հիսուսի հետ, գնա աղոթքի։ Ամեն, սրանք որոնումներ են։ Սրանք որոնումներ են, որ ուզում է Աստված տեսնի մեր կյանքում շատ ակտիվացած, որովհետև ես քեզ 2026 թվականի համար ծառայության վերջում կարևոր բան ունեմ ասելու, խնդրում եմ, որ ուշադիր լսես։ Գիտեք, մարդ կա չէ նեղսիրտ մարդ։ Ինչ Տիրոջ երես փնտրել, հավատացյալների մասին է խոսքը, հա։ Ինչ Տիրոջ երես փնտրել, ինչ Տիրոջ երեսը խնդրել, է որ գնաց փարքինգ չեղավ այդտեղից էլ նեղված ինքը։ Հələ մնացածի մասին չեմ խոսում, որովհետև այստեղ սովորած են գնալ հազարանոց, ոնց եք ասում, հազարանոց փարքինգ, համարյա մտնել ավտոյով խանութի մեջ, որ մի անգամից ոտոթանես ու դնես ավտոյի մեջ, որովհետև եթե հանկարծ մի 2-3 ավտո ենկոն փարքինգ գտար, մի հատ նեղվածությունը նայի, կամ ասենք նկատում ես կողքիդ հարևանը, բան դու հավատացյալ ես, հաճախում ես եկեղեցի, հարևաններդ բարգավաճում են, ավտոն առան յուղը վրեն, ոնց որ են դիվանները հանեցին, ճռճռան թազա դիվաններ բերեցին, որ ես ինչ մեծ տելևիզոր են առը եւ այլն, ու դու մտածում ես, ով լավ է, Աստված է չգիտի ում օրտնի։ Մենք այսքան հաճախում ենք եկեղեցի։ Քո եկեղեցի հաճախելը չի օգնելու քեզ, որ յուղը վրեն ավտո առնես։ Քո եկեղեցի հաճախելը պիտի քեզ սովորացնի ամեն բանից առաջ նրա երեսը փնտրել։ Մեկ էլ նրա երեսը փնտրել։ Լավ, ձեռքը խնդրելուց ես ցանկացած ծնողի սա կասեմ, եթե քո երեխան մենակ քեզ ընդունի, նրա համար որ դու եկել ես իր տուն դոլարով, եկել ես իր տուն ուտելիքով, դու կվիրավորվես, որ նա չասի քեզ մի անգամ, «Էդ ինչ որ բերել ես ինձ պետք չի, կարևորը դու ես եկել, ես քեզ եմ ուզում enjoy անեմ»։ Այո, դու դրան ես սպասում։ Աստված է դրան սպասում։ Ամեն։ Ամեն։ Եկ մի քանի բան նայենք միասին։ Աստծո երեսը փնտրելը ինչ է նշանակում։ Նշանակում է փնտրել նրա բնավորությունը, նրա ճշմարտությունը եւ նրա ներկայությունը։ Եթե մինչև այսօր չես կարողացել տարբերել երեսը ձեռքից, ուզում եմ որ այսօր էսի շատ լուրջ վերցնես։ Այս հորդարատ անձրևներից հետո ամենամեծ օրհնությունը, որ կարող էի վայելել, այս հորդարատ ճշմարտությունն է։ Ամեն, Աստծո երեսը փնտրելը նշանակում է փնտրել նրա բնավորությունը, ճշմարտությունը եւ ներկայությունը։ Ամեն։ Հիմա ձեռքը փնտրելը ինչ է։ Ուզեցել եմ հասկանամ, ոնց պատրաստեմ այս պատգամը, որ շատ մատչելի լինի։ Երեսի եւ ձեռքի փնտրելու միջև տարբերությունը ո՞րն է։ Ահա, նրա ձեռքը փնտրելը նշանակում է փնտրել նրան խնդիրների ինչ լուծման հարցում, օգնություն ցուցաբերելու մեջ, հոգատարության հարցում, մեր աղոթքները պատասխանելու հարցում, այո, մեր վայրերը, մեր պայքարները, մեր հիվանդություններն ու մեր ցավերը դադարեցնելու հարցում, սա ձեռքն է։ Դեմքը նրան եմ ուզում, նրա արդարությունն եմ ուզում, նրա անուշ ու քաղցը, ես այստեղ գալուց առաջ ժամն եմ կորցրել, թե ինչքան ժամանակ ես մնացի նրա ներկայության մեջ եւ ես Աստծուն մի բան եմ ասել եմ Տեր, սա իմ վայրն է եւ ուզում եմ որ դու էլ լսես, որտեղ ես լինում եմ մաքսիմալ անկեղծ։ Սա իմ վայրն է, որտեղ ես չեմ կարող չլինել մաքսիմալ անկեղծ։ Ես սիրում եմ այս աղոթքի ժամը, որ երբ որ կանգնում եմ քո առաջ Տեր, ես կարողանում եմ ամբողջովին դատարկվել իմ ներսից, ամբողջովին խնդրել նոր թարմություն քո երեսից, խնդրել նոր արդարություն, խնդրել վերականգնել իմ արդարությունը, վերականգնել ամեն ինչ որ դու ինձ տվել ես խաչի վրա Տեր։ Սա իմ վայրն է, որտեղ ուզում եմ, որ դու ինձ հպվես։ Սա իմ վայրն է, որտեղ ուզում եմ, որ դու ինձ օգնես կյանքի ճանապարհներով գնալ ոտքերից վրա կանգնած, ապա ոչ թե սովալով։ Այո։ Ձեռքի եւ նրա ներկայության տարբերությունը եւ հաջորդ բանն եմ ուզում որ դու տեսնես փնտրել Տիրոջ երեսը,
նշանակում է նախ փնտրել նրան անողոք, չգիտեմ արդյոք անգլերենում ճիշտ է թարգմանված անողոք բառը, անողոք, այսինքն անդադար, անողոք եւ փնտրել գտնել այն, ինչը ինձ ամենից շատ չի բավականացնում։ Հավատա, դա մեքենան չէ, դա տունը չէ, դա փողը չէ, որ քեզ պետք է։ Ես ինչ որ թվարկում եմ, դուք այդ ամենը ունեք, բայց նկատել եք, որ դա ձեզ լիակատար երջանիկ չի դարձրել։ Կամ բաներ, որոնք քեզ կարող են լիակատար երջանիկ դարձնել, դա այն է, երբ Տերը այցելի քեզ։ Գրված է, երբ Աստված այցելում էր որևէ մեկին, գրված է Աննան աղոթում էր 10 տարի, բայց երբ Աստված այցելեց Աննային, Աննան հղիացավ։ Երբ Աստված այցելում է, այս խորագիտությունը վերցրու, դու անպայման կհղիանաս քո երազանքով։ Լսում ես, երբ Աստված այցելի քեզ, մեկ հպումը Հիսուսի հետ, անպայման դու լցվելու ես, դու օրհնվելու ես, դու հղիանալու ես քո երազանքով։ Ամեն, ալելույա, փառք Տիրոջը։ Եվ ամենապարզ բացատրությունը, որ կարող եմ ես այսօր քեզ տալ, թե ինչ է նշանակում փնտրել Աստծո երեսը, ամենապարզագույն բացատրությունը, որ փորձել եմ բերեմ, հետևյալն է. փնտրել Աստծո երեսը նշանակում է փնտրել հենց իրեն։ Այսքան բան։ Հենց իրեն, ամեն։ Ձգտել ճանաչել նրա բնավորությունը, նրա կարողությունները, ճանաչելով է։ Չէ, դու ճանաչի մեր խնդիրները, ասենք դու որ հզոր ես, զորավոր ես, դա այդքան ինձ հետաքրքիր չի, թե, բայց դու ճանաչիր մենք ինչի մեջ ենք, մենք ինչի միջով ենք անցնում։ Օ, Տեր, ես խնդիր ունեմ, առողջական ունեմ, ընտանեկան ունեմ եւ այլն։ Տերն ասում է, գիտես, քո ամբողջ աղոթքների մեջ ես երկար ժամանակ փնտրում եմ միտեղ հիստորին քո նայում եմ աղոթքների ու ուզում եմ տեսնեմ, որտեղ ես դու ասել, Տեր, ես գիտեմ, որ դու գիտես ինչի մեջ եմ ես, բայց միակ բանը, որ ես ուզում եմ, դա քո ներկայությունը։ Եկ Տեր, թող քո հոգին հանգչի ինձ վրա։ Ամեն, եկ Տեր, սրբիր ինձ, վերականգնիր ինձ, զորացրու ինձ կյանքում ճիշտ քայլելու, տուր ինձ իմաստություն, էլի ես խնդրում մի բան, բայց մի քիչ մատերիալն է բան չի սա ավելի հոգևոր բանը։ Հետո ուզում եմ Տեր, որ ճանաչեմ քեզ։ Դու երբևէ հարցրել ես Աստծուն, դու ով ես։ Դու չէ, ինքը ով է։ Ասել ես Տեր, դու ով ես։ Գիտես թե հեշտ է ճանաչել Աստծուն։ Գիտես դու ամբողջովին ճանաչում ես Աստծուն։ Եթե դու ամբողջովին ճանաչեիր Աստծուն, դու ամենազորավոր անոթները լինելու ես եկեղեցում։ Ամենազորավոր։ Ես ուզում եմ ճանաչեմ ով ես դու։ Ես պատրաստում եմ մի պատգամ, որտեղ բերելու եմ մի շարք Աստծո անունները եւ բերելու եմ նրա անունների իմաստը, որ դու ճանաչես դու ունես քո կյանքում եւ ինչքան բանս բաց թողե եւ չես խնդրել հետեւյալը քո երեսն եմ ուզում Տեր։ Ուզում եմ ճանաչեմ ով ես դու։ Դու ով ես Տեր։ Պողոսը այդ սավուղ կոչված մարդասպանը Դամասկոսի ճանապարհին երբ որ վայր ընկավ, երբ Հիսուսը հանդիպեց նրան, նա երկու բան ասաց։ Առաջի բանը որ ասաց հետևյալն էր։ Գիտես ինչ ասաց։ Ալելույա։ Նա ասաց հետևյալը. Ով ես Տեր, դու ով ես։ Եվ ինչ ես ուզում որ անեմ քո համար։ Չասացես ինչ արեցի։ Ալկերս ինչ արեցի։ Լավ չեմ տեսնում։ Հիմա որտեղից ես կաթիլները գնամ ճարեմ։ Որ բժշկին դիմը որ աչքերս ասաց ով ես դու ով ես որ հանդիպեցիր ինձ եւ եթե հանդիպեցիր ուզում եմ հարցնեմ ինչ ես ուզում անեմ քո համար մնացածը դուք արդեն ճանաչում եք ով էր Պողոս Կարաքյալը այդ հանդիպումից հետո եկեք միասին մի երկու համար տեսնենք Աստծո խոսքը ասում է նայեք իր երեսը թե ես ոնց որ ինձ ասում են այդ ֆանատիկ հավատացյալը հելելա ֆանատիկ ասում են նայեք Տիրոջը հավատացեք Տիրոջը նրա երեսը փնտրեք եկեք նայենք տեսնենք միգուցե Աստված այդպես սովորեցնում Սաղմոս 27:8-ում գրված է, շատ լավ Սաղմոս է։ Իմ սիրտն ասում է քեզ, լսեք, իմ սիրտն ասում է քեզ, քո խոսքը, թե խնդրեցեք իմ երեսը։ Ահա Տեր, ես էլ խնդրում եմ քո երեսը։ Ասում է իմ սիրտը, այնքան ասել, որ հիմա սիրտն է իրան սովորացնում։ Ասում է իմ սիրտը, իմ ներսից, ասում է քո խոսքը, որ ժամանակին այդ գանձը դրել եմ իմ ներսում, թե հիշի ամեն բանից առաջ փնտրիր Տիրոջ երեսը։ Աստված սովորացրել է Դավիթին լսիր որդիս։ Մի կարևոր բան եմ ասում քեզ։ Ամեն բանից առաջ ես գիտեմ, որ դու թագավոր ես, ես գիտեմ քեզ պատերազմել է պետք, քեզ հաղթանակներ են պետք, որդիներ, երեխաներ, ընտանիք, ամբողջ ժողովուրդը քո երեսին է նայում։ Դու փնտրիր իմ երեսը։
Հետո ես քեզ կասեմ մնացածը ինչա պետք անել։ Իմ սիրտը ասում է քեզ քո խոսքը, թե փնտրիր Տիրոջը, նրա երեսը ամեն բանից առաջ։ Ամեն։ Հաջորդ բանը եկեք նայենք։ Սաղմոս 105:4-ը։ Խնդրեցեք Տիրոջը եւ նրա զորությունը, խնդրեցեք նրա երեսը ամեն ժամանակ։ Ուզում եմ ստեղ կանգ առնենք, մատերի հետ բացի բան ենք հաշվում։ Խնդրեցեք Տիրոջը 1 Տիրոջը, խնդրեցեք նրա զորությունը, խնդրեցեք նրա Տիրոջը, զորությունը, երեսը։ Եվ գիտես ինչն է այստեղ հետաքրքիր, որ այդ ամենը կրկին քեզ է պետք։ Քեզ զորացնելու համար կրկին քեզ է պետք։ Մի պատմություն եմ ուզում Ծննդոց գրքից մեկ տենց թեթև անցնենք Ծննդոց խնդրում ուշադիր լսի։ Այդ որ երեսից են խոսում, ապա նա ինչ է նշանակում կանգնել Տիրոջ երեսի առաջ եւ կորցնել Տիրոջ երեսը։ Եվ Կայենը Եհովայի երեսի առաջիցը դուրս գնաց եւ Նայիդ երկրումը բնակվեց Եդեմի արևելքում։ Ծննդոց 4:16 խնդրում եմ մեկ անգամ եւս։ Եվ Կայենը Եհովայի երեսի առաջից դուրս գնաց Նայիդ երկրումը բնակվեց Եդեմի արևելքում։ Փաստորեն դուրս է գալիս, որ Կայենը Տիրոջ առաջ էր կանգնած։ Ասում նրա երեսից։ Քանիսներս գիտենք, որ Աստված այցելում էր Եդեմի պարտեզ եւ երեկոյան զով ժամերին կարողանում եք սա երևակայել բարդ բան է, հա։ Երեկոյան զով ժամերին Ադամի եւ Եվայի հետ պարտեզում քայլում էր, զրուցում էին իրար հետ։ Այն որ ասել աստից մտեն դից դուս եք։ Հալելույա։ Տրամարել կերավ այդ միրգը, հա։ Բայց ուզում եմ ասեմ, Տերը այցելում էր իրան եւ գրված է Կայենը, որովհետեւ Աստված արդեն կանչել էր իրան, արի ստեղ։ Եղբայրը դուր է, էս ինչ արեցիր։ Ասում Տիրոջ երեսից առաջից գնաց, փախավ եւ ապրեց Նայիդ երկրումը Եդեմի արևելքում։ Քույրական ծառայությունը, որը տեղի ունեցավ անցյալ շաբաթ, մի կին մոտեցավ ինձ նորերից եւ ինձ ասեց հետեւյալը, ասեց կարող եք իմ այս հարցին պատասխանել, ասեցի խնդրեմ, ասեց երբ որ Ծննդոց գիրքը կարդում ենք, ազգաբանությունը, որը գրված է 5-րդում, ասեց ազգաբանության մեջ չեմ տեսնում Կայենի անունը, այն սկսվում է Սեթով, որովհետև գրված է հետո Ադամը, ներողություն, ճանաչեց իր կնոջը Եվային եւ ունեցավ մի որդի անունը Սեթ եւ այլն այս կոմենկով։ Հարց ասում է ինձ. ինչու Կայենի անունը սկզբից վրդոված էր տիկինը, ինչու Կայենի անունը չկա գրված Աստվածաշնչում։ Ես վրդոված կնոջը պատասխանեցի հարցով, իսկ պիտի գրվեր։ Նայեց ինձ ասեց, երևի ոչ։ Ասացի, գրված է Ծննդոց 5-րդ գլխում, որ Կայենը մնաց Աստծո անեծքի տակ։ Ծննդոց 5-ից հետո մինչև Աստվածաշնչի վերջին գիրքը դու այլևս չես գտնի Կայենի մասին ոչինչ։ Ասաց Աստված անիծեց Կայենին, ասում գիտեք Աստված ձեր նման չի անիծում։ Չսկսեմ ոնց են տատիները, մամաները անիծում, ալելույա։ Ողեմ, թաղեմ, ալելույա։ Ես ասեմ քեզ, մարդ կա, որ տաղանդ ունի անիծելու։ Օրինակ եթե պիտի սովորես այդ բառերը։ Այդ մտածում ես, ոնց ասեմ, սաղ դասավորվեր իր տակ պարկես սառը հելնես։ Էդի, այսինքն, բայց որ հելնես վատ չի։ Ասենք, գոնե լավա, որ ասմա հելնես, բայց դու մի ասա չի ուզում հելնի։ Ասմա տակ պարկես, յանի ոնց որ կա սկենթանես, բայց չհելնես, սառես, դիակ դառնաս։ Ես պիտի մտածել հլա։ Էդ հլը պիտի մտածել, էդի մի տաղանդ ատենց, մեկոցոս բացասական առումով էլի, տաղանդ, որ ատենց անեցքներ, բայց Աստված սենց անեցքներ չի տալիս։ Բա ինչպես է Տերը անիծում, ուզում եմ, որ այստեղ նայես։ Երբ Աստված քո կյանքում լռում է, եւ Աստված քո կյանքում չի խոսում, դա անեցք է։ Որովհետև ավելի լավ է ողջ դիվական աշխարհը իր դևերով ոտի կանգնել քո դեմ, քան Աստված մեջքով շրջվի քեզ։ Երբ Աստված լռում է, երբ Աստված մեջքով կանգնում է, համարի դա պրոստը ողբերգություն, ուղղակի ողբերգություն։ Այո, Կայենը փախավ Տիրոջ երեսից, եւ Աստված լռեց Կայենի կյանքում, եւ Ծննդոց 5-րդ գլխից հետո այլևս նրա մասին ոչինչ չես տեսնի։ Նրանք ովքեր Տիրոջ երեսը առաջնային չեն համարում, հապա ձեռքերը սավտանգավոր բան է։ Սավտանգավոր բան է։
Ուզում եմ ասեմ, օրեր առաջ Նոյան տապանի մասին մտածում էի։ Միտքս այդպես եկավ, մի հետաքրքիր երեկո էր, հիշում եմ, պատրաստվում էի քնելու, որտեղից որտեղ միտքս եկավ Նոյան տապանի մասին։ Այս տարի Նոյան տապանով ենք սկսել դրա համար։ Եվ գիտեք, ես մի բան եմ ուզում ասեմ, դու սա հիմա կֆիքսես քո մոտ։ Ես ինքս ինձ հարցրեցի, ովքեր էին տապանի մեջ։ Տապանի մեջ միայն Նոյի ընտանիքներ, կանչել էր Նոյը, կանչել էր, 100 տարի կանչել էր, բայց տապանի մեջ մնացին միայն Նոյի ընտանիքը, որին թույլ տվեք ասեմ, իր հարազատներն էին թե չէ, հարազատ մարդիկ էին, հարազատ դեմքեր էին, դրանք այն մարդիկ էին, ովքեր համարվում էին տան անդամներ, դրանք ընդամենը գնացին, եւ իմ մեջ մի միտք եկավ, այլևս Նոյը իր տապանով Աստծո ժողովրդի փրկության հարցում գործ չունի, որովհետև այլևս Նոյը քո հետևից չի գալու, Նոյը չի կանչելու քեզի, եկ, Աստված ասել է, որ հեսա կործանում է լինելու, ասել է, որ 7 տարիների նեղություն է լինելու, անտիխրիստն է վերկանալու եւ այլն, չի ասել այդպես բան, որ գա Նոյը քեզ քարոզի, այսօր եւ 2000 տարի է արդեն Նոյան տապանի փոխարեն, Նոյի փոխարեն քարոզում է Աստծո որդին, եկ օրերը մոտենում են, դու նայում ես, որ մոտենում են, երեք ինձ մի հատ անհավատ տղա ասում է, գիտեք ես հավատացյալ չեմ, բայց ես մի հատ բան ձեզ կասեմ, ես ինչ փլվել է փլվում աշխարհը, ես ինչ քանդվել է քանդվում, էդի որ հələ անհավատն ասում, փլվում ասում է, քանդվում է, մարդ չի իմանում ինչ անի, չեմ կարա երջանիկ ուրախ ապրեմ ասում է, որովհետև աշխարհը փլվում է, չեմ կարողանում ծրագրեր մշակեմ կամ երազեմ, էլ չեմ կարողանում, որովհետև առավոտյան արթնանում ենք, տեսնում ենք, այն ինչ երեք տեսել ենք, այսօր էլ չկա։ Կամ ինչ որ չէինք պատկերացնում, որ այսօր կտեսնենք, դրա վրա էդի է տեղի ունեցել։ Հիմա 2000 տարի Աստծո որդին է կանչում Նոյի փոխարեն, սակայն մի հատ կարևոր բան եմ ուզում։ Նա էլ տապան ունի։ Եվ այդ տապանի մեջ կմնան եւ տապանով կգնան միայն հարազատները։ Բոլոր նրանք, ովքեր հարազատ են Հիսուսին, բոլոր նրանք, ովքեր Քրիստոսի եկեղեցու ընտանիքի անդամներն են։ Քեզ համար ամենաթանկ տեղը ո՞րն է? Ընտանիքդ։ Որտեղ ես դու քեզի կոմֆորտնի եւ ազատ զգում? Ընտանիքում։ Ովքեր են քո հարազատ եւ սիրելի մարդիկ, որ սպասում են քեզ? Ընտանիքը։ Եկեղեցին, որը շուտով հափշտակվելու է, որը Քրիստոսի տապանն է, կմնան այնտեղ բոլոր նրանք, ովքեր համարվում են Քրիստոսի հարազատները, ընտանիքը, նրա բարեկամները, բայց մի կարճ խոսքով ասեմ, այդ տապանում կգնան բոլոր նրանք, ովքեր ամեն բանից առաջնային են համարել նրա երեսը, ոչ թե ձեռքը։ Ալելույա, Տուր Աստծուն բարձր ծափահարություն։ Դու ինչ-որ մի բան առնում ես այսօր, փառք Հիսուսին։ Սրանց հետո վախենալու ես մի հատ ֆինանսական մի բանի համար աղոթել, խնդրել։ Եթե դու ֆինանսական խնդիրներ ունես, ես քեզ խորհուրդ կտամ չաղոթել ֆինանսների համար, պետք է զոհաբերել, այն պաների գործարարի անունը ոնց է։ Դուք տեսաք ինչ ասեց։ Մարդ պաների գործանի ու տենց ակտիվ միտք ունենա։ Մարդ պաների գործանի ու տենց ակտիվ միտք ունենա, ես իմ բոլոր ներդրումները, որ արել եմ ու չեմ կորցրել, արել եմ Աստծո թագավորության մեջ, 100%-ով ճշմարտություն։ Ինչու չի կորցրել, որովհետև Աստծո թագավորությունը կայուն եւ մնայուն է։ Ամեն, կայուն եւ մնայուն է։ Բայց ինչ ինվեստներ անում ես աշխարհում, դրանք սա կորցնում ես։ Այո, եկ մի բան նայենք։ Եթե մենք միշտ փնտրում ենք Աստծո սերը, սա ուշադիր է պետք կարդալ, միշտ փնտրում ենք, ես տիրոջ սիրո կարիք, սիրեք ինձ, ես միշտ փնտրում եմ Աստծո սերը, հոգ տարեք ինձ համար, հոգատարությունը մեզ համար, ամեն բանի մեջ քո կյանքում փնտրում ես միայն նրա սերը, տիրոջ հոգատարությունը, ինչի մեջ որ կա, այս կա ստավյալ պահին քո կյանքը, այդ դեպքում միգուցե մեր սահմանափակ հասկացողության ալիքները մեզ դեն կշպրտեն։ Եթե Աստծուն փնտրում ես, որ նա քեզ հոգ տանի քո համար, հաց տա քեզի, չգիտեմ ինչեր անի, ինչի մեջ որ այսօր կաս քո կյանքում, ինչ խնդիրներ կա, Տեր, գիտես, էս եմ ուզում անես, էս եմ ուզում անը, էսի սահմանափակ հասկացողության Տեր մարդու գործը, ալիքները մեր սահմանափակ հասկացողության մի օր մեզի շատ հեռու կտանեն, եթե Աստծուն փնտրում ես միայն որ տա, միայն օրհնի, միայն ջեբդ լցնի, միայն ստամոքսդ լցնի, սա անհավատներն են անում։ Աստծո խոսքում գրված է, որ եթե մեկը Աստծուն փնտրում է եւ լավ կյանքը փնտրում է, այս երկրի վրա լավ ապրելու համար,
նա ավելի բետար է անհավատ մարդուց, որովհետև մենք նրան չենք փնտրում միայն այս կյանքի համար։ Մի կյանք, որը բոլորիս աչքի առաջ պատրվել է կարերից։ Մի կյանք, որ չգիտենք ինչ է պատրաստել հաջորդ տարի, ընդամենը ամիս ու կես հետո 2025 թվականը ճանապարհում ենք եւ չգիտենք 26-ը ինչպիսի անակնկալներ է պատրաստել։ Աստծուց բռնվիր։ Փնտրիր Տիրոջ երեսը ամեն բանից առավել։ Ամեն բանից առավել։ Ալելույա։ Հաջորդ բանն եմ ուզում որ նայենք։ Եկեք փնտրենք նրա երեսը, նրա խոսքի եւ աղոթքի միջոցով։ Եվ թող այդ ճշմարտությունը դառնա այն ոսպնյակը, լինզան, այն ոսպնյակը, որի միջոցով դու կդիտարկես քո հանգամանքները։ Ուրեմն, մենք ասում ենք, մենք սիրում ենք ասել, թող Աստծո կամքը լինի ամեն ինչի մեջ։ Եթե դու ճանաչես ով է Աստված, եւ եթե քո հանգամանքները, խնդիրները ինչի մեջ որ կաս, ճանաչողության լինզայով նայես, դու ոչ կընկնես, ոչ կկոտրվես, ոչ կվիրավորվես, ապա կհասկանաս ինչու է սա կատարվել, ինչու սա քո ուզածով չեղավ, ինչու սա ոնց կլինի կամ չի լինի, որովհետև դու նայում ես այդ հանգամանքներին, ինչի մեջ որ այսօր կաս եւ դրանք ներկա են քո կյանքում, Աստծո խոսքի միջոցով, որը տալիս է քեզ ճանաչողություն։ Այո, ուզում եմ որ դու փնտրես քո կյանքում, քո ցանկացած հարց, աղոթք խնդրանք որ բարձրացրել ես, նախ փնտրես Տերը ներկա լինի այդ խնդրի մեջ, Տիրոջ կամքը լինի այդ խնդրի մեջ, փնտրեք նրա երեսը, նրա խոսքի եւ աղոթքի միջոցով։ Եվ թող այդ ճշմարտությունը դառնա այն ոսպնյակը, լինզան, այն լուպան, որի միջոցով դու կդիտարկեք ձեր հանգամանքները։ Այո, եթե դու ճանաչում ես Աստծուն, քեզ որևէ մեկը պետք չէ ասի ինչու է այս խնդիրը եղել քո ընտանիքում եւ ինչպես այն կվերջանա։ Եթե ճանաչում ես Աստծուն, դու գիտես անգամ ինչպես դա կվերջանա։ Այո, որովհետեւ դու գիտես ինչ է ասում Աստծո խոսքը։ Հա, ինչ է ասում Աստծո խոսքը։ Ասում է քո խոսքը իմ սրտում է եւ սիրտս հիշեցրեց քո ասած խոսքը, թե ամեն բանից առաջ Դավիթն ասեց Տիրոջը փնտրի։ Ամեն։ Լավ, երբ մենք փնտրում ենք Աստծո ձեռքերը, մենք կհանդիպենք Աստծո արատաձեռնության հետ։ Այո, բայց մենք երբ որ փնտրենք նրա դեմքը, մի ինչ-որ մի բանի հետ ենք հանդիպելու, գիտեք, մենք հանդիպելու ենք Աստծո շնորհքի հետ, հանդիպելու ենք Աստծո փառքի հետ, հանդիպելու ենք անփոփոխ, անսուտ Աստծո շնորհքի եւ զորության հետ։ Այո, զորություն եւ փառք, որի մասին նա ասել է։ Կգնաք ինձ հավատացողները եւ ինձ փնտրողները եւ ինձ ճանաչողները, կգնան ճանաչողությունից ճանաչողություն, զորությունից զորություն, փառքից դեպի փառք։ Ահա ինչ է տալիս, երբ փնտրում ես առաջի հերթին նրա երեսը, ապա ոչ թե ձեռքը։ Եկսանայինք։ Ես սրանով ճանաչում եք իրան։ Ինչու մեկ ուշադիր նայում է, ոնց որ սրան միտեղ տեսել եմ։ Ճանաչում եք իրան, հա։ Ալելույա։ Ոնց ուշադիր նայում է, ոնց որ սրան միտեղ տեսել եմ։ Ալելույա, դա ես եմ։ Ալելույա, ես եմ։ Ինչ որ գրված այստեղ, ես հատուկ եմ սա բերել, որ իմանաս, ես այսպես ապրում եմ, սա իմ գաղափարն է, սա իմ համար կրեդո է կյանքի, ուզում եմ, որ դու իմանաս ինչ կարծիք ունեմ ես երեսի եւ ձեռքի համար։ Կյանքում քո բոլոր նվաճումները կարող են քեզ ժամանակավոր երջանկություն բերել, բայց միայն Աստծո ներկայության մեջ դու կգտնես լիակատար հավերժական ուրախություն եւ հաճույք։ Ես սա ապրել եմ, որովհետեւ վստահ եմ, որ ձեզանից բոլորը ունեցել են կյանքում նվաճումներ։ Մի բան ձեռք բերել եք, տուն, բան ձեռք բերել եք, տուն, ոչ մեկ ձեր ձեռքի չի եկալու, ասա այո։ Մի վախեցեք, այո, աշկով չեն տա ձեզի, Տիրոջ ներկայություն ստեղա աշկը ձեզի չի կպնի։ Հալելույա, փառք Հիսուսին։ Ոչ մեկի այո տենց։ Դու զգացել ես, որ ես այս ավտոն եմ ուզում։ Այդ ավտոն ունեցար, նստեցիր, մի քանի անգամ քշեցիր, հետո զգացի, որ ցեխոտվեց, կեղտոտեց, քիչ ես տանում լվանաս հարևաններով հավաքվել են, ասում են, այս սանիտարական վատ վիճակը, որ կա փարքինգում տար լվա։ Բայց դու դրա համար ոտերդ խփում էիր։ Բայց դա դարավ քո համար մի ձեռքբերում, որը ժամանակավոր էր, մի ուրախություն, որը ժամանակա։ Ես ես բրենդային, ես այս կոշիկն եմ ուզում։ Այս կոշիկը եւ վերջ։ Գիշերը բացում եմ Instagram-ը, այդ կոշիկն է գալի, փակում եմ երազից մեջ կոշիկը գալի, բացում եմ նորից կոշիկն է գալի։ Ես այս կոշիկն եմ ուզում, ես այս շորն եմ ուզում, ես այս բրենդն եմ ուզում, առնում ես, հագնում ես,
Հետո նկատում ես այդ լավ բրենդի կոշիկը, որին տվել էիր հազարավոր դոլարներ, ջարդել է ոտերդ, ու կյանքում չես ուզում այդ կոշիկը հագնես։ Գիտեք, չէ, բոլոր թանկ կոշիկները ջարդում են մարդու ոտքերը։ Նկատի, բոլորը պաստորեն հագնվում են բրենդային։ Ալելույա, փառք Աստծուն, մեր հարուստ եկեղեցու համար, ստեղից էլ դա իմացանք։ Այո, մեկ անգամ հիշում եմ Գուչի, թե որ մեկն էր, որ անհանգիստ կոշիկը, ահա, ասել էր, որ ես իմ կոշիկները չեմ ստեղծել, որ comfortable լինի ձեր համար, ես ստեղծել եմ, որ դրանք գնանք դրանցով ժամադրության, այսինքն մեկը, որ ժամադրություն չի եթում այդ կոշիկը չհագնի, ինչ մտածելակերպ է, բայց ես ինչ եմ ուզում ասեմ, ժամանակավոր երջան, չեմ ուզում ես վարձով տանը ապրեմ, ուզում եմ մենք տուն ունենանք, գնացիք տուն ունեցաք, ուրախացաք, ասացիք փառք Տեր, էլ մեզի տան որ չեն կոչում, մենք տան Տեր ենք, մի քանի օր հետո անցավ, այդ տան ուրախությունն էր, այն մի հատ որ պիտի մեղմեխես էդի չես խփում են տները, որ պիտի մաքրես շաբաթներով չես մաքրում, սենց փոշին դրել է, գնում ես տենց վրան թվեր ես գնում, որ չմոռանաս, ալելույա, վերջը սենց, տուն էինք ուզում, էդ էլ չուրախացրեց քեզ, ու չի էլ ուրախացնելու, ոչ տունը, ոչ մի հատ ուզում եմ գնամ լավ ռեստորան, մի քիչ լավ ժամանակ անցկացնեմ, գնում ես գալիս ես ռեստորան, հետո տենում ես էդի թթվեց վրեդ, էդի չնստեց վրեդ, սիշտ տեսակ կյանքայի մարդ, ոչ մի բանից չենք ուրախանալ, չես կարող ուրախանաս, որովհետև դրանք ժամանակավոր հաճույքներ են, դրանք ժամանակավոր բաներ, որ ավարտվում են, բայց ունենալ կայուն ուրախություն, ես չեմ ուզում, որ դու ձեռք բարձրացնես, բայց սրտիդ մեծ ձեռք բարձրացրո, քանիսներն են ձեր կյանքում թվարկածներս տեսել, անցել ու գնացել։ Գիտեք, Հայաստանում մարդիկ կան, որ 80 թվականի ավտո են քշում։ Են գիտեք ինչ ձև ավտո, պապան ժողովրդին դնում ավտոյի մեջ, հետո պրոլգով դռները փակում է, որ այդ հալուց հանկարծ մնացած ավտոյից դուրս չթափեն։ Հասկացա՞ր։ Իսկ ինքը պապան որ վարորդն է, տենում է լուսամուտը դե 80 թվի արտադրած 06 է, կամ Ժիգուլի տղ մի խոսքով։ Գնում է լուսամուտը ընկնում է, վեկալում է մի հատ աթվոր կա, մտցնում որ լուսամուտը չընկնի, մինչև տեղ հասնեն։ Դռները պրոլգով փակում է, գնալուց ասենք բագաժնիկը որից պոկվում է եւ այլն, ու դու մտածում ես ասում ես ո՞ր փառքաստուց ու բա իմ քշած ավտոն, մտալի իմ քշած ավտոսն է, դու ուզեցիր, քշեցիր, բայց դա չուրախացրեց քեզ։ Բայց գիտես, շեն պրոլգով կապածը կարող ավելի ուրախ լինի։ Հա, դա չուրախացրեց քեզ։ Նայում ես, մտածում ես, որ ես կյանքում ինչ կարող եմ ինձ, ինչը, վերջապես ընկերներ, շատ մարդիկ որոնումների հետևից են գնում մի որոնումներ փնտրելու երջանկություն, փնտրելու ուրախություն։ Իզուր մի գնա, իզուր փորձեր մի արա, իզուր մի վատնիր, ամենակայուն, ամենաօրտնյալ ուրախությունը դա Տիրոջ մեջ է, նախ գտիր նրան, ու եթե գտնես նրան, արքայությունը կգա քո ներսում, կգա արդարությունը նրա, որը կբերի խաղաղություն, խաղաղությունը կբերի քեզի ժպիտ, ցնծություն, ուրախությունով, ու մնացածը Տերը կպատրաստի, դու փնտրի նրան, օրհնությունները կհետապնդեն քեզ, ինչ որ մեկը կարող է ասել ամեն։ Ես ավարտում եմ, ավարտելուց առաջ ուզում եմ անառակ որդուց մի բան հիշեցնեմ, միթե մենք բոլորս չենք հիշում անառակ որդուն, նա էլ վերցրեց հարստությունը հոր, նա էլ առավ տարավ այդ ամեն ինչը, այո, վատնեց, կերավ, խմավ, այդ ժամանակներում նա այնքան ուրախ էր, որովհետև գրադուսի տակ էր, որովհետև կանանց, մի խոսքով անմաքուր բաների մեջ, էդ էլ տեսավ, այս արեգակի տակ ժողովողն ասեց, որը գրել է Սողոմոն իմաստունը, լսեք, ասաց, այս արեգակի տակ ամեն ինչ փնտրեցի, ասացի մի քիչ գինի խմեմ, սիրտս ուրախանա, այս գինի մոմենտը ոնց է, մի խնդացեք, զապիս է լինում, ալելույա, գինի խմեմ սիրտս զվարթանա, գինի խմեցիր տրամադրությունը տնდով, էդ էլ քեզի տենց մի հատուկ ուրախություն չբերեց, ասաց, երաժիշտներ կանչեմ, Սողոմոնն ասաց, նվագեն միգուցե տաշի բան, տենց, այսօր տրամադրությունս բացվի հելնեմ, պարեմ եւ այլն, էդ էլ չուրախացրեց ինձ, գիտեք ով է էսի գրել, աշխարհի ամենահարուստ եւ աշխարհի ամենաիմաստուն մարդը, այսքան գրել է նեգատիվ բաներ աշխարհային հաճույքների մասին, ասաց, ես փնտրեցի, դե գիտեք ամենամեծ գլուխգործոցը որ տղեն արեց, գիտեք որ Գինեսի գրքում գրվեց, կարմիր գրքում գրվեց, կապուտում գրվեց, սպիտակում գրվեց, տղամարդ որ առել էր 700 կին, ալելույա, եւ ուներ 300 հարջ, ալելույա, էս էլ տեսեք, լսեք,
նա կինել էր տեսե, նա փառքել էր տեսե, գինիել էր խմե, հարստություն էր տեսե, բայց վերջում մի բան ասեց, գիրքը ավարտելուց առաջ այդքան իմաստուն մարդը, ում Աստված տվեց իմաստություն, ավարտեց նախ կռապաշտությամբ, սա մեծ ցավ, բայց այդ ժամանակների մեջ ժողովող վերջին գրքի վերջին բառերն ավարտվում են այսպես. այս արեգակի տակ ամեն բան ունայն է, դու Տերից վախեցի։ Ամեն։ Ես խոստացել եմ քեզ 2026-ի համար մի բան ասել։ Ահա այն ինչ որ ես ուզում եմ ասել։ 2026 թվականին Աստծո ներկայությունից քեզ հեռացնող ցանկացած քայլ ի վերջո հանգեցնելու է ցավի, այլ ոչ թե շահույթի։ Դուք նկատում եմ ողջ ծառայության ընթացքում նկարել եք, սա երկու անգամ նկարի։ Սա երկու անգամ նկարի։ 2024 թվական հունվար առաջին ծառայությունը ես մտա եկեղեցի և մի բան ասեցի։ Բոլոր նրանք, ովքեր 24 թվականի հունվարին այստեղ են եղել, հիշում են մի բան, որ ասեցի այս տարի յուրահատուկ տարի է լինելու։ Կան ձեր մեջ մարդիկ, որ կգնան այս տարի, և բոլոր իրար նայում են ու այդ տարի, հիշում եք այդ պատգամը, ասացի և մարդիկ, ովքեր հեռանալու են նախ Տիրոջից, բայց Աստված իրանց ոչ սպանելու է ու մենք տեսնում եք չի սպանել, Աստված ոչ նրանց մահ բերելու, մենք տեսնում եք մահ չի բերել, բայց նա հաստատ մի բան է անելու, գիտեք ինչ անելու, նրանց հեռացնելու ինչպես Հռոմեացիներից 1:26-27-ն ասում և Աստված նրանց մտքերի մեջից հանեց իրան, Աստված իրան հանեց այդ մարդկանց մեջից և նրանք այսօր գնացին ու ապրում են իրանց մեղքի մեջ չունենալով իրանց մտքում Աստծուն, բայց դա տեղի ունեցավ, ու դուք տեսաք, 2026-ը մոտենում է, ուզում եմ սա լսես, ես երբեք իզուր տեղավորի խոսք չեմ մեր այստեղ, 26, ասա 2026 թվականին Աստծո ներկայությունից քեզ ցանկացած հեռացնող բան, քայլ, ի վերջո հանգեցնելու է ցավի, այլ ոչ թե շահույթի։ Մի բան, որ քեզ Աստծոց 2026-ին ավելի շատ զորություն կունենա հեռացնելու մեղքը, ցանկասիրությունը, փողը, կամ որևէ սեռական ցանկություններ, կամ որևէ մի բան, որ ավելի բարձր է քեզ համար, քան սրբությունը կամ Աստված, էդի չի լինելու օրհնություն քեզ համար, դա ցավը բերելու քեզ, երկու անգամ նկարես խոսքը։ Ընդամենը ամիս ու կես է մնացել, որ 2026-ը մտնի իրավունքների մեջ, եկեղեցի արթնացիր, եկեղեցի զգուշևիր, փնտրիր Տիրոջ երեսը, փնտրիր Տիրոջ երեսը։ Ես ուզում որ դու իրականում մինչև կկանգնենք աղոթելու վճռես, որ 2026 թվականին, մեկ ու կես ամիս է մնացել, 2026 թվականին չես ապրել որոնց ասում։ Քո աղոթներից մեջ չի լինելու, էսի դու, քո աղոթները փոխվելու են, և այն սկսվելու է այսպես, ցույց տվեց քո երեսը Տեր, քեզ եմ ուզում Տեր, ցույց տվեց քո երեսը։ Եվ նման որոշում ապրես 2026 թվականը քեզ համար, սա էլ անպայման ձայնագրի, և նման որոշում ապրես, որտեղ այս տարի պիտի տարին սկսեմ քեզանով, պիտի տարվա մեջ հռչակեմ Աստծո տարի, ապրելու եմ քո համար, փնտրելու եմ միայն քո երեսը, փնտրելու եմ քո արդարությունն ու խաղաղությունը, եթե նման որոշում ես այս 2026-ը մտնելով, ես ուզում եմ ասեմ, որ հետևի տես, նա ամեն առումներով լավ տարի է լինելու քեզ համար, ամեն առումներով և բոլոր հետևանքներով լավ տարի է լինելու քեզ համար, թող 2026 թվականը սկսվի նոր տարու օրը, խառնվում ենք ուտել խմելով, բուդը, հələ ձեր մի տվեք, սպասեք, ընդեղից մեկը չարազը խփում է չարազին, հետո վերջում է չարազը ոչ ոք չեն ուտում,
բրինչիկը, մի ձեր տրեք այն ապկարվատուն ոմարկը և այլը, այս տարի 25 հատ են սարքել, մի խոսքով և այլը, կերանք խմեցինք, բուդը տաշեցինք, բաստարմասուջուխը վերջացեցինք, խալաձենիկը այդ օրերին ինսուրտ և ինֆարկտ խփած սաստայանյա իրավիճակի մեջը բացում փագում, որ զգում ես, որ հաջորդ տարի սրան փոխել ապետ, մի խոսքով, ես ուզում եմ, որ դեկտեմբերի 31-ին երբ կկանգնեք, կդիմավորեք նորը և կճանապարհեք հինը, նրա կանջին մի բան ասես։ Պետք չի ասես, մի հատ բացեք շամպանսկին բան ունեմ ասելու, հավատացյալը շամպանսկիով աղոտ կանում։ Կարող է գինը ուզես, գարեջուրը չի խնդարի, մի խոսքով, պետք չի սենց, նրա կանջին մի բան ասա, հալազանգերի չանչած Հիսուսին մի բան ասա, այս տարի քեզ եմ ընտրել։ Այս տարի ամեն բանից առաջ, ամեն ոգից առաջ, ամեն մարդուց, ամեն մատերիալի բաներից առաջ, դեմքը դեմ պտրելու իմ անուշ Հիսուս, գարսու, որ եկար ինձ համար, որ կյանքը չխնայեցիր ինձ համար, որ իմ նման սև ես մեղավորին զիրանպես ճայմանը դրծեցիր, որ իմ փոխարեն դատապարտյալի աթորին դու նստեցիր և ինձ ազատ կոչեցիր, որ իմ նման մեղավորին ու հեթանոսին որդի կոչեցիր, որ իմ նման հեթանոսին դենընգացին դու Աստծո սեփական ժողովուրդ կոչեցիր, թագավորական քահանաներ, Աստծո ժողովուրդ, այս տարի երեսդ ապոտրել, այս տարի իմ ամբողջ աղոթքը հետևյալը կլինի, ցույց տվեց քո երեսը, և Դավիթի պես կասեմ, իմ սիրտն ասում է, քո խոսքը, որ անցյալ տարի ասացիր ինձի, թե փնտրիր Տիրոջ երեսը, ամեն բանից առաջ մնացած քո բոլոր բաները, որպես հետևանքներ եք փնտրելու, կգան քո կյանքում։ Եվ բոլորն ասացին։ Դու ասում ավելի բարձր ծառայություն։ Շնորհակալություն Հիսուսի։ Գիտեք ինչ է համար, որ քեզ եկեղեցի հետ տվել։ Ամենաօրհնյալ տեղը պետք է Աստծոտունն է, որտեղ դու սրբվում ես, զորանում ես, թարմանում ես, կերակրվում ես, այն վատ բաներից մաքրվում ես, օրհնյալ լինի Տիրոջ տունը, բաց լինեն Տիրոջ տան դռները և նրա դռների վրա կանգնած պահակները օրհնված լինեն, ամեն, նրա բեթերը և նրա Բեթլեհեմը լինի օրհնված, այստեղից փայլեցրու քո երեսը մեր վրա, թող քո երեսից կան խաղաղության ժամանակներ, մեր փոթորկով, մեր անեգործված կյանքերի սրտերի մեջ, Նազովրեցի Հիսուսի զորավոր անունով ենք խնդրում, Հայր, գալիս ենք քո առջև, որդիական իրավունքով, թող իմ աղոթքս կարճ լինի Տեր, բայց պարզ ու սրտաբուխ, մեր թանկագին բրգիչ, մեր թանկագին ընկեր, մեր ավակ եղբայր, մեր Աստված, մեր ուսուցիչ, մեր ցավերին դրու դարմանալով Աստված, ինչ խնդրենք առաջինը եթե ոչ սա, նախ մեր երեսը սրբիր, որ երես ունենանք քեզի նայելուց, երկրորդը թող մեր աղոթքը սա լինի, երեսդ փայլեցրու իմ կյանքիս մեջ, թող շատ լինի քեզանից Տեր,
թող շատ լինի քեզանից մեր կյանքում, ամեն մեկի կյանքում, թող շատ լինի քեզանից եկեղեցու ամբողջ ընտանիքների, ամեն անհատների կյանքում, թող Հիսուսից շատ լինի, թող քո ներկայությունը ողողվի, թող քո երեսը փայլի, թող քո ներկայությունը ողողվի ու լցվի մեր եկեղեցում, ամենքիս կյանքի մեջ, քո երեսը, որը փայլում է արդարությունից, սեփությունից, այդ երեսով հայտնվիր մեր կյանքի մեջ, ճանաչեցնում ես ավելի խորը, թե ով ես դու, Պողոսի պես ասեմ, ով ես դու Տեր, և ինչ ես ուզում անեմ քո համար, բավական եղավ Տեր, որ մենք ասենք, Տեր, էսի ես եմ, և ուզում եմ էս ինչը անես ինձ համար, ուզում եմ 2026-ին օգնես, որ բոլորս ասենք, Տեր, դու ով ես, և ինչ ես ուզում անեմ քո համար, փայլեցրու քո երեսը, ամեն անհատի, ամեն ընտանիքի և ողջ եկեղեցու վրա, աղոթքս բերեցի Հայր, որդուց Տեր Հիսուսի եկած Նազարեթցու զորավոր և փառավոր անունով ստանալու նպատակով և բոլորն ասացին Փառք Հիսուսին, եթե որևէ մեկ աղոթքի կարիք ունի, ծառայության ավարտում կարող եք մոտենալից և ես սիրով կծառայեմ ձեզ լավ, Տեր օրհնի ձեզ, կհանդիպենք հաջորդ կիրակի։